Dejen que echen y no te les haga un grado, que echen. Դուք խանութում եք ելևորել էլ է, հա՞։ Ես չէ, մենք ցայնի վրա ենք։ Իսկ շոֆերը կարացել եք տենակ։ Չէ, ես երեքին տեսա մորգին ու ծայների վրա դուրս առած չեկա։ Այսինքն երեքին մենակ չի ելը։ Մոր հետ։ Չէ, մայրը երեք երեք ենք տարելու։ Մայրը ու երեք երեքի։ Մեկը չորուկ դասան ապրում։ Փաստորեն ես ինձ գիտեմ, ես մահացող երեքին պիտի դպրոց գա։ Աղջիկը դպրոց գա։ Մեկն էլ նոր առաջին պետք է գա։ Ես երեխեն դեռ դպրոց չի էլ գնում։ Չի, մանկապարտեզից են գնում։ 4 տարեկան պաստորը։ Հա, ես չգիտեի էլի քանի տարեկան է։ Այս երեխեն խանութից հետո ցենի վրա դուրս է եկել։ Մեկ իր վազելով եկավ, թե ջուր, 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 շատ վատ բան ա եղել։ Դից այնքան վազեցինք այն կողմից դուրս եկա դռնից։ Ինձ տեսա արդեն այդ երեխեն մոտ գրկին, այն երեխեքն էլ խանութից մարել։ Էլ որ վիճակը տեսա, էլ ընդհանրապես ինձ չկարող եմ ինտերից է տա ամեն բանը նայել եմ, հետո մենք երեխանցը տունտա ցեխոտ բան էլ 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 երկու երեխան կարանք։ Այսինքն մենակ էդ մեկն ա մահացել, բայց նրանց էլ ա խփե։ Չորսին էլ խփե։ Մոր երեսի ծարունս էլ ծորում էր,
այդ մեծ երեխեն որ 4 տասանա փոխվել ոդքն էլ էր ցավի ցենց չանգրված էր ձեռքերը լի վեն աղջիկ երեխինն էլ տղային էր բան որ ասենք քսվել աչքի դեմ մեքենային կամ որ թափով տվել հողից հետո շալվար որ ձեռքերը բանը որ լվացի շալվարն էլ ուզում էի բարձրացնել շատ ցեխոտ էլ ուտացել լի դից ցած չի դեմ ոնց էր ընկել կամ բան մի խոսքով ցեխոտ էլ ուտաց Հետո ասի դու ստեղ նստի, ես ասի մտնեմ խանութ, եթե երեխի դի շան վարկա, վերցնեմ տանեմ փոխեմ, որտեվ չէի կարող բարձրացնեմ, երեխեն ասում էր ոտքս ցավում էր։ Հետո եկա, խանութում էր մինչև ման եկավ, չկար հետ գնացի, որ քանեմ, գնացնես արդեն էլ տղին տարել հիվանդանում, ինչով մատն էլ ցավերի սեղել, բայց ես որ նվանում եմ, ես էլ նվանում, ցավ չկար։ Տաքայել է, չի զգացել։ Բայց ոտքը ասում էր ոտքս ցավ։ Ուի թե արդեն ոնց է եղել, բայց աղջիկ երեխեն չէ, ուղղակի սենց քերծված։ Ցեխոտված է, քերծված, որովհետև իրանք։ Այսինքն էս մահացողը տղեն է եղել, հա։ Երկու տղա էր, մի աղջիկ, փոքր տղան էր։ Փոքր տղան էր մահաց։ Աղջիկը փախտուն էր միջնեկն էր։ Բայց մեքենան 4-ին է խփել, հա։ 4-ին խփել, որովհետև մորը ստեղից էր վնասվել, կհիշի։ Սենց արունների ամբողջ դեմքը արում։ Գաղից էր էլի արում։ Շատ ստեղ լավ բան չկա, բայց փակած։ Որ 4-ին խփել են։ 4-ին գնացել է պատո։ Հա, երևի մա։ Բայց նյանքներ, բայց նաչարներ։ Տեսնողները ասել, որ գոնե սենց ասենք մի անգամ ցինց ուղի չի գնացել։ Բերի, սենց ինչու Հա դերևում է որ մի հատ էս պատին ախփե, մի հատ ընդի ախփե։ Դրա համար մեր օրինքը շատ մեղ։ Նույնիսկ մի բաժակ խմողին պիտի զրկել ու մի քիչ։ Այդ բաժակը 2 տարու։ Ենթադրում եք որ խմած այլ է, թե տեսել եք որ խմում։ Ենթադրում եմ, ասում եմ, ես չեմ տեսել։ Դուք էլ եք տեսել։ Ես արդեն որ հարված ես դուրս եկա, երկու երեքին վերեց, այդ ժամանակ իրան իջած։ Ինքը իջել էր։ Ու երևի չէր հասկանում որտեղ է ու ինչ արել։ Մեր օրինքը մեղն է, պետք է հանգապես։ Համամիտ եմ։ Չի կարելի ուրիշի ճակատագրի հետ այդքան թեթև խաղալ։ Այնքան խմես, որ դու քո ինքնատիրապետում կորցնես։ Thank you.
ասումներն անցկացնեմ, տեսնեմ։ Թողեք ինձ տեղով քննիչ նա կեր գրոպե պահեք այ։ Քննիչ։ Անդի մի պահ սպասեք, ես ավերջացնում եմ։ Հիշում ես ինչ այլ է, հա? Ոչ չեմ հիշում։ Ինչ այլ է, ոնց այլ է։ Ես աճոկն էի, իմ մեքենայով, երեխեքով ծորկրանն էի, վազեցին, վազեցին չորս երեխային, իրեք հասցրին, փախան էլ մենը հասցրուց ու չորս երեխային էլ է, պահետները մեծ չի էլ է իրանց։ Չէ։ Տորմուս չես արել։ Ինչ տորմուս չես արել։ Տորմուզարի արդեն ուշիդ։ Բայց դիտեր ներևում է մի հատ ձախի ցախփած, մի հատ աջի ցախփած։ Այդ ո՞նց է, լե ֆրացրել է, թե տորմուս չի պահի։ Երեխեքը ին ցախոն օգտվի են արդեն ու մահացել էր։ Ին աճումն էլ զորի հասցրուցելի աղջու աճծո վեր։ Բա չէ փորձե՞ իշնես առաջին օգնություն բան մի բան ցույց տաս։ Չէ, մաշին են աճում քաշել, կայներ, գնացել լատալում ինչ այն չի, մաշին են դեռ ընդիով։ Կոնը գիտակցում ես ինչ ես արել ու զղջում ես դրա համար, որ… Ինչ ես ես զղջում, շատ, շատ, շատ։ Ասնեմ, բա թեր մինը իմ հեխին տապն էր թեր հեծ, ես տրան կճղաղ էի։ Այսինքը պարկաստում, որ այդ մարդիկ չես հանդիպել էլի դու իրանց, հա։ Հանդիպել էլ։ Տեսել ես։ Չապատիս էս պորտահոզնեցի չո։ Ինչ հա որ էդ։ Նաղթի մաշին ծանեցին ձտեցին։ Հայ, եթանաս եթ ուղաք ես։ Նավ է լավ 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 է լավ